Նախորդ շաբաթ պաշտպանության փոխնախարար Կարեն Բրուտյանն հայտարարեց, որ Հայաստանի զինված ուժերում արդեն ավելի քան 2800 մարդ ատեստավորում է անցել։ Հայտ ներկայացրած 5908 զինծառայողից ատեստավորմանը մասնակցել է 5783-ը, որոնցից 2826-ը հաջողությամբ անցել են այն։ Լավ, 583-ը, բավարար 2152-ը։ Ներկայացված թվերը խոսում են այն մասին, որ ատեստավորման դիմաց զինվորականների գրեթե կեսը չի արժանացել անգամ բավարար գնահատականի։ 5783 զինվորականից գերազանց է ստացել ընդամենը 91 մարդ։ Ռազմական փորձագետները կողմ են, այնինչը կնպաստի որակի բարձրացմանը լավ է, բայց մեկնարկած ատեստավորման գործընթացում առկա են վերանայման կարիք ունեցող բազում թերություններ։ Ատեստավորման արդյունքում, որ բավական մեծանում է որոշակի իրենց դրամական բավարարման չափը, դա շատ ճիշտ է, շատ մոտիվացնող է, բայց մի քիչ ապճեպ է։ Ենթադրենք, սպան ինչ որ խնդիրներով չի կարողանում մասնակցել ատեստավորմանը, և ինքը շարունակում է ստանալ իր 250,000, իսկ իր պայմանագրային զինծառայողը գնում է մասնակցում է և սկսում է ստանալ 350,000։ Դա ճիշտ է արդյոք։ Ենթադրենք, մարդը կարող է հաշման դրել, է ինքը ֆիզիկական պատրաստություն չի կարող մասնակցել, այդ հարցը կարգավորված չի։ Սպայակազմը բանակի ողնաշարն է, ասում է ռազմական վերլուծաբանը ու հիշեցնում, եթե սպան սոցիալական խնդիրներ չունենան լուծելու, զինված ուժերում էական ու մեծ բարեփոխումներ կլինեն։ Դրա լավագույն ուղենիշը միջազգային փորձն է, մյուս կողմից վերլուծաբանի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ ատեստավորումը կարող է նաև փորձառու սպան չհաղթահարել։ Կարող է օրենքի մեջ գրած է հասկանալ այսինչ բանը, ենթադրենք, տարբերակի մեջ կարող լինի ընկալել այսինչ բանը։ Եթե դու ընտրես ընկալել, ինքը մտքով ճիշտ է, նույն բանն է, չէ՞, համարյա, բայց օրենքի մեջ գրած է հասկանալ, հաստատի սխալ ես։ Ամբողջ աշխարհում սպայական կազմը տանում է այնպիսի բարձր աշխատավարձ, որ այդ պետության միջինից միշտ բարձր է լինում։ Մեծապես կարևոր է ատեստավորման դերը, հավելում է վերլուծաբանը, բայց միաժամանակ նաև նշում, որ բազմաթիվ մանրուքներ կան, որոնք մեծ խնդիրների կարող են բերել, իսկ այդ պատճառով հարկ կա դրանք մանրամասն վերանայել։ 2022-ին ներդրված ատեստավորման փաստացի գործընթացը սկսվել է նախորդ տարվա կեսերին, զինվորականները քննություն են հանձնում ֆիզիկական, կրյակային և մասնագիտական պատրաստություն առարկաներից, ատեստավորումը հաջողությամբ անցնելուց հետո նրանց աշխատավարձը ավելանում է։ Նախաձեռնողները մի կողմից գիտելիքի բարձրացման ու ամրապնդման հարցն են ուզում լուծել, մյուս կողմից սպայակազմի աշխատավարձի բարձրացման հասնել։ Տիգրան Ուղինյան, ժամը լրատվական։